Գիտեք, որ TK Maxx-ի շորերի պիտակները գաղտնի կոդեր ունեն, որոնք շատ բան կարող են ասել ապրանքի մասին, քան դուք կարծում եք։ Ով չգիտի, այս խանութում վաճառում են հայտնի բրենդերը զեղչված գներով։ Եկեք բացատրեմ այդ պիտակների գաղտնիքը։ Եվ այսպես, գին նայելուց բացի պետք է մի հատ այ էս փոքր թվին նայեք։ Օրինակ, եթե պիտակի վրա տեսնում եք 1, նշանակում է ապրանքը հատուկ TK Maxx-ի համար է արտադրվել։ Այսինքն պարտավոր չէ, որ էս նույն պայուսակը մի ժամանակ բրենդի խանութում կախված լիներ 150 եվրոյով, հետո TK Maxx-ը հերոսաբար ձեզ փրկեր ու տար 20-ով։ Իսկ ահա 2-ը ամենահետաքրքիրն է, սա close out ապրանք է, բրենդի իրական մնացորդ կամ ավելցուկային ապրանքը, որը TK Maxx-ը գնել է ավելի էժան, այսինքն 2-ը տեսաք, արդեն արժե ավելի ուշադիր նայել։ 7-ը նշանակում է pack away, նախորդ սեզոնի կամ ավելի հին ապրանք, որը պահեստավորել են ու հետո նորից հանել են վաճառքի։ Ի դեպ, 1-ը չի նշանակում ավտոմատ, fake կամ վատ որակ։ Ուղղակի ապրանքը հենց սկզբից կարող է արտադրված լինել TK Maxx-ի համար։ Իսկ 3-ի, 4-ի, 5-ի, 6-ի, 8-ի և 9-ի մասին ինտերնետում լիքը գաղտնի բացահայտումներ կան, բայց դրանց նշանակությունը վստահելի աղբյուրներով հաստատված չէ։ Ամենայն հավանականությամբ դրանք լոգիստիկ կոդեր են, որոնք հատուկ նշանակություն չունեն։ Դուք էլ քոմենտներում գրեք, սիրում եք այս խանութը և գնում եք արդյոք թե ոչ։